Ձեր դիտարկմամբ այսօր կանայք ինչպիսի դժվարություններ են տեսնում ընտանիքը եւ աշխատավայրը համադրելիս, որտեղ են հիմնական դժվարությունները, որտեղ են իրենք դժում։ Եթե փորձենք այս ամեն ինչը դիտարկել ընտանիքամետ աշխատավայրի կոնտեքստում եւ ուղղակի པարզ օրինակներով խոսենք, երբ որ զույգը ամուսնանում է եւ ընտանիք են կազմում, բնականաբար այս մեր պայմաններում կարիք կա երկու աշխատավարձի, մեկ աշխատավարձով շատ դժվար է լինում ընտանիք պահել եւ այդտեղ կինը ով աշխատել է, սովորել է կամ նոր դեռ պետք է աշխատի, դիմում է աշխատանքի։ Բոլորս գիտենք, թե ինչ դժվար է լինում երիտասարդ կանանց այս առումով աշխատանք գտնել, շատ հաճախ անգամ հնարավոր է հարցազրույցի ժամանակ հարց տան, ինքը պատրաստվում արդյոք առաջիկայում երեխա ունենալ, թե ոչ, եւ այդտեղից էլ սկսում են դժվարությունները։ Հաշվենք ընդունվեց կինը աշխատանքի, գնում է եւ ինչ որ մի պահ ստացվում է հրաշք լուրը եւ նա երեխայի է սպասում։ Այստեղ եւս բախվում ենք խնդիրների, կանայք իրոք ականատես ենք լինում, թե ինչպես են գործատուները նրանց ինչ որ առումով կամ հորդորում, որ աշխատանքից դիմում գրեն դուրս գալու կամ դժվարություններ են ստեղծվում նրանց համար, ինչ որ ձևով, բայց ստացվում է հաշվենք աշխատանքը պահել ու ինքը գնում է մայրական խնամքի արձակուրդի։ Այստեղ էլ կողքից լսում ենք ինչքան խնդիրներ կան, հատկապես երբ խոսքը վերաբերում է նրանց մայրական նպաստների ստացման մասին, հնարավոր է ոչ բարեխիղճ գործատուներ լինեն, ովքեր զանգահարեն, ասեն, որ այդ գումարի ինչ որ մի մասը փոխանցվի իրենց կամ ինչ որ ձևով էլի ասեն, որ պետք է դիմում գրել դուրս գալ։ Բայց ստացվում է, որ երեխան մեծանում է եւ կինը պետք է վերադառնա աշխատանքի։ Այստեղ էլի բախվում են խնդիրների։ Մանկապարտեզները պետական հաճախ ունեն շատ երկար հերթեր եւ կանայք չեն կարողանում մինչեւ 3 տարեկան երեխաներին արագ տեղավորել մանկապարտեզներում։ Եվ դա էլ է արդեն ստեղծում դժվարություններ կնոջ համար աշխատաշուկա վերադառնալիս։ Եթե էլի ընդունենք այն հանգամանքը, որ օրինակ ընդունվեց երեխան մանկապարտեզ, կինը վերադարձավ աշխատաշուկա եւ աշխատում է ամբողջ օրով, վերադառնում է տուն եւ հոգում է արդեն ընտանիքի հոգսերը, այսինքն նրա օրը չի ավարտվում աշխատանքային, ուղղակի շարունակվում է ուրիշ ֆորմատով, ուրիշ ձևաչափով։